Սիրելի հետևորդներ, երբ ձեր բույսերից որևէ մեկը իրեն վատ է զգում, մի շտապեք նրանից ազատվել։ Ճիշտ խնամքը իմանալով փրկել միշտ էլ հնարավոր է։ Հաճախ ցիկասի բոլոր տերևները իրար ետևից դեղնում են, ստիպված եք կտրել և դատարկ թողնել կոնը։ Մի շտապեք այն նետել։ Նախ ստուգեք, եթե կոնը ամուր է, ձիգ է, հողից հոտ չի գալիս, նշանակում է այն առողջ է։ Դրեք լուսավոր տեղ, ջրեք շատ ուշ-ուշ և ընդամենը 3-ից 6 ամիս հետո կստանաք այսպիսի տերևներ։ Սակայն եթե հողից փտած հոտ է գալիս և զգում եք, որ կոնի մեջ էլ ջուր կա, ապա անպատճառ հողից հանում եք, թողնում եք մի քանի օր, որից հետո կտրում եք փտած արմատները և կոնը այնքան մինչև հասնի առողջ մասին, մշակում եք ֆիտոսպորինով, 2 ժամ թողնում եք ֆիտոսպորինի լուծույթի մեջ, այնուհետև վերատնկում եք նոր հողի մեջ և ջրում եք կորնևինով կամ ցիրկոնով կամ էպինով։